Հիմքում նախորդ այսօր ներկայացվել են ծրագրի հիմնադրույթները, համոզված եմ, որ բավականին մշակված, բավականին հաջողված ծրագիր է, և համոզված եմ պալատի նախագահ ընտրվել դեպքում այն իրականություն կդառնա, որտեւ ով ինձ հետ շփվել ճանաչել, իմ սկզբունքայնության մասին բոլորը գիտեն, ով ինձ հետ աշխատել և շփվել է։ Այսինքն, եթե ես ունեմ նպատակ, ես ամեն ինչ կանեմ հասնեմ այդ նպատակին, և արդարացի լուծում տրվի հանրային գրասենյակի պաշտպանի այդ խնդիրներին, որոնց դες ուզում է, որևէ դժգոհ անձնավորություն չի լինի, ես համոզված եմ, բոլորի նկատմամբ կլինի օբյեկտիվ մոտեցում։ Ասեմ մի կարևոր բան, ինչ էլ որ լինի, ես ուրախ եմ նրա համար, որ մենք այսօր մեզ մոտ այս բանավեճ քննարկումը ստացվեց, որովհետև իրոք այստեղ բոլորը ներկայեք, բոլորի հետաքրքրող հարցերին, որ քիչ շատից բոլորս փորձեցինք պատասխանել, և մի բան եմ ուզում ասեմ, որ ինչ էլ անենք, ես ձեզ ուղղակի խնդրում եմ և կոչ եմ անում, և իհարկե պարոն Գրիգորյանին հատուկ հարգանքով և բոլորի հատուկ հարգանքով, որ ընտրությունների մասնակցենք և ընտրությունների ընթացքը այնպես ինքներս կազմակերպենք, որպեսզի հասարակության մոտ մեր փաստաբանության հեղինակությունը բարձրանա, այլ ոչ թե արտարակա։ Ու բոլորի հետ շնորհակալություն եմ հայտնում, ու ես նախ մի հայտարարություն եմ ուզում անեմ, եթե իմ գործընկեր տեխնացուն զորից է մեկը, նույնիսկ մեկ ձայնով ինձանից ավել ձայն կավակի, ես դատարան չեմ դիմելու, դավակի ձեզ ում ասեմ, եթե մեր համայնքն է որոշելու, ով ելնելու պալատի նախագահ։ Շնորհակալություն շատ։ Իսկ ինձ ձայնի դեպքում դիմելու ես։ Հարգելի գործընկերներ, շնորհակալություն բոլորին, տեխնացուներին առաջարկում եմ ձեր սեղմումով ելիշ բանավեճ, որ ձեր սեղմումով որևէ խնդիր չունեմ։ Շնորհակալություն։